հերապոխությունը պետք է մտնի ԵՊՀ-ը։ Հերապոխության արդյունքում մենք պետք է ունենանք այն ԵՊՀ-ը, որ մենք պատկերացնում ենք։ Ջոթ, մենք այժմ Երևանի պետական համալսարանում շարունակում ենք ունենալ նույն խնդիրները։ Մենք չենք ստանում այն կրթությունը, որը պետք է համապատասխանի ուսանողի պահանջին։ Չենք ստանում այն կրթությունը, որով կարող ենք հետո աշխատել և մեր նպաստ ունենալ Հայաստանի պետականաշինությանը։ Համալսարանում մենք շարունակում ենք ունենալ կառավարման թափանցիկության խնդիր։ Համալսարանում մենք ունենք խնդիր ուսանողներին որոշումների կայացման պրոցեսի ընթացքում։ Համալսարանում մենք ունենք ռեսուրսների անարդյունավետ ծախս։ Այն ժամանակ, երբ ուսանողներին ասվում է, որ պրակտիկա գնալու համար անհրաժեշտ գումար չկա, բայց 2,600,000 դրամ ծախսվում է մեկ սեղան գնելու համար, 1,000,000 դրամ ծախսվում է աթոռ գնելու համար, համալսարանի մաքրման ծառայության հետ, որ 141,000,000 դրամ է հատկացվում, այսօր մենք հավաքարներ ենք տեսնում առավոտյան թռուցիկներ բաժանելիս, իհարկե նաև տեսանք, որ հրաման է եկել, որպեսզի թռուցիկներ հավաքարներ հավաքեն, հավաքարներ ստանում են մինիմում 55,000 դրամ աշխատավարձ, և նրանց թիվը 100-ը չի անցնում, և նույնիսկ երբ որ նրանք ստանան 70,000 և լիներ նրանց քանակը 120, այդ 141,000,000 դրամից այդ թիվը էլի շատ լուրջ տարբերվում է։ Փոխտոնով եմ, ազգային պոլիտեխնիկական համալսարանի բանաձորի մասնակցողում, ուղղակի միանում ենք մենք Դավիթի նախաձեռնած միջոցառմանը, կարճ եմ ասում, բոլոր ուրեմն ուսակցականացված ռեկտորները, տնօրենները, ուսուցողի նախագահները և արմության նախագահները պետք է իսկապես հրաժարական տան, սահմանադրական ուրեմն ուրենձին փոփոխություն կատարվի ու նոր ընտրություններ կայանա, ու վերջ։ Դեմ եք ռեստարտին։ Ես դեմ եմ անհիմն ռեստարտին։ Ինչ է նշանակում անհիմն։ Այսինքն ոչ հիմնավոր փաստեր ներկայացնողներին, ովքեր անհիմն փաստեր են ներկայացնում։ Ես հիմա գնում եմ այնտեղ ինձ հետ, որ տեսնեմ, որ իմ նման մեկն էլ կա, իդեպ Ֆրանսիայի հրապարակում երբ ցույց էր, Նիկոլ Փաշինյանն ասում էր, այդ մեկը դու ես, այդ մեկը ես եմ, ես մենակ եմ։ Դուք չեք հավատում, որ ԵՊՀ-ում կա կաշառակերություն։ Ես իմ հավատով չի կարևի, իմ հավատով մարդկանց ճակատագրեր փչացնել։ Պետք է ստուգումներ անել։ Ես շատ բանի կարող եմ հավատել և կարող եմ սխալվել, ես մարդ եմ։ Տիկ, միացեք, ո՞նց եք վերաբերվում, որ ձեր ռեստորանը անհիմն է։ Թե Արամ Սիմոնյանը հրաժարական տալու եք, դուք տեսնում նրա։ Մենք դեռևս ցեկնացի չենք։ Դավիթ Սանասարյանը ասաց, որ բուերից են սկսելու, մասնավորապես ԵՊՀ-ից, ինչու՞ չսպասացիք նրանց ստուգումներին հետո, ասենց տոտալ ռեստարտ անեիք։ Մենք ուսանողներով եղել ենք անկախ, եղել ենք սպոնտան, շարունակելու ենք այդպես մնալ, ուրախ ենք այն գործընթացի համար, որոնք նպաստում են համասոն մտնողի կայացմանը, ու նաև ըստենք, որ Սանասարյան Դավիթը այն պաշտոնը, որ այժմ զբաղեցնում է, շատ դրական է լինելու ամբողջ հայ ժողովրդի համար, այդ թվում նաև Երևանի պետական համալսարանի ուսանողների։